Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը անվտանգության խորհրդի մշտական անդամների հետ կորոնավիրուսի դեմ պայքարի հարցերից զատ քննարկել է նաև Լեռնային Ղարաբաղի շուրջ տիրող իրավիճակը։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովի խոսքով շարունակվել է Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակի, ինչպես նաև կարգավորման ջանքերի շուրջ մտքերի փոխանակումը։ Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը ԱՊԱ անդամպետությունների կառավարությունների ղեկավարների խորհրդի նիստին հայտարարել է, որ Ադրբեջանը, որին աջակցում է Թուրքիայի ռազմաքաղաքական ղեկավարությունը, Լեռնային Ղարաբաղում իրականացնում է ռազմական հանցագործություններ։ Փոխվարչապետը նշել է, որ ադրբեջանական կողմի մարտիկները կիրառում են ահաբեկչական խմբավորումների մեթոդները, ինչպիսիք են խոշտանգումները, գնդակահարությունները, գերիների գլխատումը, մահացածների մարմինների պղծումը։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը նոյեմբերի 5-ին հեռախոսազրույց է ունեցել Գերմանիայի արտաքին գործերի նախարար Հեյկո Մաասի հետ։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունը հայտնում է, որ ի թիվս այլ հարցերի քննարկվել է նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը։ Կողմերը վերահաստատել են Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի ու Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների 2020 թվականի հոկտեմբերի 10-ի հայտարարությամբ ամրագրված պայմանավորվածությունների շուտափույթ իրականացման անհրաժեշտությունը։ Հունական Տիրի մոտի Խոն քաղաքի քաղաքային խորհուրդը բանաձև է ընդունել համերաշխություն հայտնելով հայ ժողովրդին և դատապարտելով Արցախի դեմ ադրբեջանա-թուրքական հարձակումներն ու բռնարարքները։ Այս մասին հայտնում է Արցախի արտաքին գործերի նախարարությունը։ Նշվում է, որ բանաձևում քաղաքի իշխանությունները նաև դատապարտում են այն բոլոր կողմերին, որոնք աջակցություն են ցուցաբերում Արցախի դեմ ագրեսիային։ 5-7 օրը ամերիկյան 3 խոշոր հեռուստաընկերությունները ABC-ն, CBS-ը և NBC-ն ընդհատել են Սպիտակ Տնից երկրի նախագահ Դոնալդ Թրամփի մամուլի ասուլիսը։ Հեռուստաընկերություններից պարզաբանել են, որ ստիպված են եղել ընդհատել երկրի ղեկավարի ելույթը, քանի որ վերջինս ընտրությունների վերաբերյալ կեղծ տեղեկություններ է հայտնել։ Ֆրանսիայի ոստիկանությունը Փարիզի արվարձաններից մեկում դպրոցի մոտ դանակով զինված տղամարդու է ձերբակալել, այս մասին իր Թվիտերյան էջում գրել է երկրի ներքին գործերի նախարար Ժերալդ Դարմանենը, նշելով, որ դեպքը տեղի ունեցել Սեն-Սեն-Դենի դեպարտամենտում։ Դարմանենի խոսքով տղամարդը սպառնացել է երեխաներին դպրոց տանող ծնողներին։